Նոր սահմանադրության նախագիծն ու դատական իշխանությունը։ Գաղտնիք չէ, որ դատական համակարգից ներկայումս դժգոհություններն անպակաս են։ Սահմանադրության փոփոխությունների նախագծի կողմնակիցները պնդում են, որ այս ոլորտն է ապես բարեփոխված է։ Արդ փորձենք հասկանալ, թե ինչպիսին է իրավիճակն իրականում։ Ներկայիս սահմանադրությամբ Հայաստանում բոլոր դատավճիռները սկսում են հանուն Հայաստանի Հանրապետության բառերով։ Սակայն առաջարկվող սահմանադրության նախագծում նման դրույթ ներառված չէ։ Սա նշանակում է, որ պետությունը առնվազն սիմվոլիկ իմաստով հրաժարվում է իր իսկ դատական համակարգի համար պատասխանատվություն ստանձնելուց։ Ներկայումս սահմանադրական դատարանի դատավորներից 4-ին նշանակում է նախագահը և ևս 5-ին ազգային ժողովը, ինչը ինչ-որ չափով կարող է ապահովել սահմանադրական դատարանի անկախությունը։ Սակայն սահմանադրության փոփոխության նախագծով արմատապես փոփոխվել է սահմանադրական դատարանի կազմավորման կարգը, մասնավորապես դրա 9 անդամներին ընտրելու է ազգային ժողովը, որոնցից 3-ի թեկնածությունը առաջարկում է հանրապետության նախագահը, 3-ը կառավարությունը և ևս 3-ը դատավորների ընդհանուր ժողովը։ Ստացվում է, որ սահմանադրական դատարանի դատավորներին ընտրում է այն կառույցը, որն ամենից հաճախ է այդ դատարանում հանդես գալու որպես պատասխանող, առաջին հերթին օրենքների սահմանադրականության գործերով։ Ավելին, 9 թեկնածուներից 6-ն ընտրվում են ազգային ժողովի մեծամասնության կողմից ձևավորած կառավարության և ազգային ժողովի ընտրած նախագահի կողմից։ Ակնհայտ է, որ այս պատկերը կհանգեցնի սահմանադրական դատարանի կախվածությանը օրենսդիր մարմնից, իսկ ավելի ճիշտ՝ իշխող կուսակցությունից։ Գրեթե նույն պատկերն է Վճռաբեկ դատարանի պարագայում, քանի որ նախագծով Վճռաբեկ դատարանի դատավորներին նշանակում է նախագահը ազգային ժողովի առաջարկությամբ։ Այլ կերպ ասած, նախագահին վերապահված է ընդամենը ազգային ժողովի ընտրած թեկնածուի նշանակման մասին հրամանագիրը ստորագրողի դեր, իսկ բուն ընտրությունը վերապահված է ազգային ժողովին կամ ավելի ճիշտ վերջինիս մեծամասնություն հանդիսացող իշխող կուսակցության։ Ըստ նախագծի, առաջինատյանի և վերաքննիչ դատարանների դատավորներին նշանակում է Հանրապետության նախագահը, բարձրագույն դատական խորհրդի առաջարկությամբ։ Ըստ էության, այն դատարանների ձևավորման մեխանիզմը, որոնց հետ ամենից շատ է առնչվում շարքային քաղաքացին, որևէ փոփոխություն չի կրել, ուստի և անիմաստ է խոսել այդ դատարանների անկախության և անաչառության փոփոխության մասին։ Գործող սահմանադրությամբ յուրաքանչյուր ոք կարող է դիմել սահմանադրական դատարան կոնկրետ գործով, երբ անցել է բոլոր դատարաններով և վիճարկում է իր նկատմամբ կիրառված օրենքի համապատասխանությունը սահմանադրության ցանկացած դրույթին։ Սակայն նոր նախագծով քաղաքացին կարող է սահմանադրական դատարանում վիճարկել օրենքի հակասությունը սահմանադրության միմիայն երկրորդ գլխին և չունի նման հնարավորություն, երբ օրենքը հակասում է սահմանադրության որևէ այլ դրույթի։ Սահմանադրության փոփոխման դեպքում էապես կփոխվի նաև արդարադատական խորհրդի ձևավորման կարգը։ Եթե ներկայումս այն բաղկացած է 13 անդամից, որոնցից 9 դատավորներ են, իսկ 4-ը իրավաբան գիտնականներ, ապա նախագծով այն կկոչվի բարձրագույն դատական խորհուրդ, և իր 10 անդամներից 5-ը դատավորներ կլինեն, իսկ 5 իրավաբան գիտնականները կընտրվեն ազգային ժողովի կողմից։ Ստացվում է, որ ազգային ժողովի մեծամասնությունը կամ նույնն է թե իշխող կուսակցությունը դատական իշխանության ձևավորման հիմնական ինստիտուտում տիրապետում է ձայների 50%-ին և կարող է արգելափակել դատավորների անցանկալի թեկնածուներին։